1919 թվականի գարնանից մինչև 1920 թվականի աշուն, մինչև թուրքական երկրորդ ներխուժումը, Հայաստանի առաջին հանրապետության առաջընթացիվ ժամանակաշրջանն է։ Ստեղծվել էին 10 գավառներ։ Մայիսի 28-ին քաղաքի կարգավիճակ տրվեց Ղամարլու, Վաղարշապատ, Աշտարակ, Իգդիր, Կողբ, Ղարակիլիսա, Ջալալ-օղլի և Դիլիջան գյուղերին։ Բոլոր գավառներում բացի Արդահանից գրագրությունները հիմնականում կատարվում էին հայերեն լեզվով։ Իթիվս այլ հարցերի այս խնդիրը քննարկվեց նաև Երևանում գումարված գավառապետերի Անդրանիկ համագումարում։ Հիմնարկություններում, նաև մայրաքաղաքում, աստիճանաբար տեղի էր ունենում հայացման, ազգայնացման գործընթացը։ Մամուլն անողոք էր։ Երևանի քաղաքապետարանում ապրիլին տեղի ունեցած հայկական թերթերի առաջին ժողովում կայացվեց հետևյալ որոշում. Պետական, հասարակական ու մասնավոր հիմնարկություններում խոսել և գրել միայն հայերենով, մերժել ոչ հայերենով գրությունների, լուրերի ու հայտարարությունների ընդունումը, ստեղծել հայացման կոմիտե և այլն։ Որոշումն ընդունել էին Աշխատանք, Հայաստանի աշխատավոր, Հայաստանի կոոպերացիա և Վան Տոսպ թերթերի խմբագիրները։ Նույնիսկ ներքին գործոց նախարարությունը շրջաբերական ուղարկեց գավառներ։ Բոլոր գրագրությունները, գավառական, հասարակական և գյուղական կոմիսարների և նմանապես բոլոր հիմնարկությունների պաշտոնյաների հետ վարել հայերեն։ Նոր պաշտոնյաներին ընդունելիս գերադասություն տալ նրանց, ովքեր տիրապետում են հայոց լեզվին։ 1919 թվականի դեկտեմբերի 26-ին Հայաստանի խորհրդարանն ընդունեց պատմական որոշում՝ օրենք պետական լեզվի մասին։ Հայերենը պաշտոնապես հայտարարվեց պետական լեզու։ Խորհրդարանի և կառավարության բազմաթիվ որոշումներ ու ակտեր միտված էին մշակութային կյանքի վերածնմանն ու աշխուժացմանը։ Հանրային կրթության և արվեստի նախարարության հովանավորությամբ 1919 թվականի մայիսի 25-ին Երևանում բացվեց Հայ արվեստագետների միության Անդրանիկ պատկերահանդեսը։ Իրենց ստեղծագործություններն էին ներկայացրել Գևորգ Բաշնջաղյանը, Եղիշեթ Հադևոսյանը, Մարտիրոս Սարյանը և շատ ուրիշներ։ Ցուցահանդեսը մեծ հետաքրքրություն առաջացրեց մայրաքաղաքում։ Կառավարությունը պետական թանգարանի համար գնեց 100,000 ռուբլու կտավներ։ Գնումներ կատարեցին նաև Հայ կոոպը, Երևանի քաղաքային ինքնավարությունը և շատ այլ կազմակերպություններ ու անհատներ։ 1916 թվականին ստեղծվեց Հայ արվեստագետների միություն Թիֆլիսում։ Այդ ժամանակաշրջանում կազմակերպվել էր երկու ցուցահանդես 17 և 18 թվականին, որը տեղի ունեցել Թիֆլիսում։ Առաջին ցուցահանդեսը 1919 թվականին տեղի ունեցավ Հայաստանում, որը այն ժամանակվա մինիստրությունը, կրթության մինիստրությունը 19 հեղինակներից գնեց 49 աշխատանքներ։ Փարավոն Միրզոյան, Հայաստանի ազգային պատկերասրահի տնօրեն։ Գնվել են Փանոս Թերլեմեզյանի, Հովհաննես Թադևոսյանի, Հակոբ Կոջոյանի, Սարգիս Խաչատրյանի և Հակոբ Գյուրջանի ստեղծագործությունները, այնպիսի ստեղծագործություն, ինչպես Մաքսիմ Գորկու և Շալյապինի դիմականդակներն են։ Այդ աշխատանքները այսօր գտնվում են ազգային պատկերասրահում։ Սեպտեմբերի 10-ին խորհրդարանը որոշեց հիմնել ազգագրական մարդաբանական թանգարան ի պատասխան Թիֆլիսի հայոց ազգագրական ընկերության ընդհանուր ժողովի որոշման։ Ընկերությունը Հայաստանին էր նվիրել իր ամբողջ արժեքավոր գրադարանը, 120 ծրագրեր, ազգագրական նյութեր ու մամուլի հավաքածուն։ Ընկերության հիմնադիր ու վարիչ Երվանդ Լալայանն էլ տեղափոխվում էր Հայաստան նույն պաշտոնով։ 1919 թվականին Երևանում արդեն գործում էին թատերական վարժարանը, երաժշտական, մանկավարժական դասընթացները, կրթական նոր հաստատություններ։ Կրթության և արվեստի նախարարությունում վարչության պետի պաշտոնում արդյունավետ աշխատանք էր տանում գրող Դերենիկ Դեմիրճյանը։ Հանրապետությունը չուներ անհրաժեշտ մասնագիտական կողմնորոշում ունեցող կադրեր։ Դրսի հայ մտավորականներից շատ քչերն էին ցանկություն հայտնում գալ և բնակվել Հանրապետությունում, Երևանում, հիմնականում պահանջելով կենցաղային պայմանների բարելավում։ Գուրգեն Վարդանյան, պատմական գիտությունների թեկնածու։
Այդպիսի պայմաններ Երևանում դեռևս չկային։ Ստիպված էին հենվել սեփական կադրերի վրա։ Դրա համար էլ որոշում էր ընդունվել բացել գյուղատնտեսական, բժշկական, միջնակարգ ուսումնարաններ։ Հայաստանի կառավարությունը օգնության ձեռք մեկնեց կարիքավոր հայ գրողներին։ Ընդառաջելով Թիֆլիսի հայ գրողների միության նախագահ Հովհաննես Թումանյանի դիմումին, կառավարությունը որպես նպաստ 100 000 ռուբլի հատկացրեց։ Այս գումարը գրողների միության վարչությունը բաժանեց 8 ամենից հեղինակավոր և նյութական վատ վիճակում գտնվող գրողներին։ 1919 թվականի սկզբներին ստեղծվեց գրական թատերական ընկերություն, որն է ձեռնամուխ եղավ որոշ չափով մշակութային կյանքի աշխուժացմանը։ Գրական կյանքում ամենախոշոր իրադարձությունը տեղի ունեցավ 1919 թվականին, երբ հայ ժողովուրդը նշեց ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 50-ամյակը։ Թիֆլիսում, Անդերկովկասի և Ռուսաստանի հայաշատ քաղաքներում կատարվեցին հոբելյանական հանդիսություններ, իսկ Երևանում մարտ ամսին գրական գեղարվեստական միությունը Հովհաննես Թումանյանի 50-ամյակը նշեց խորհրդարանի դահլիճում։ 1919 թվականի փետրվարին կառավարությունը հերագիր ուղարկեց մեծանուն բանաստեղծին, շնորհավորելով նրա ծննդյան 50-ամյակը։ Հովհաննես Թումանյանը մեկն էր այն հեղինակավոր հայ մտավորականներից, ովքեր ամեն ինչով սատար կանգնեցին Հայաստանի առաջին հանրապետության։ Մեր սերունդեն սերունդն է, որ դեռ 3 ազատ Հայաստան էր երազում։ Ազատ Հայաստան էին երազում ռուսահայը, տաճկահայը, պարսկահայը և բոլոր հեռավոր գաղութները։ Ինչ ասես, որ չէր դա, գրեթե ամեն հայ միայն թե աչքով տեսներ ազատ Հայաստանը։ Ու հանկարծ արդեն իրականություն է Երևան մեծ երազը, ազատ է Հայաստանը, ամբողջ աշխարհի կողմից ճանաչված ինքնուրույն հանրապետություն է նա, իր երրագույն դրոշակով կանգնած է մյուս պետությունների շարքում։ Հովհաննես Թումանյան, օգոստոս 1919 թվական։ Աշխարհաքաղաքական փոփոխությունները, պատերազմը, սոցիալ-տնտեսական և մշակութային իրադարձությունները ինչ-ինչ կերպ իրենց անդրադարձ ունեցան ժողովրդի կենցաղում և սովորույթների մեջ։ Բարեկեցիկ ապրողների տներ մուտք է գործում եվրոպական կահույքը, հայտնվում են ինտերիերի ձևավորման, պերճանքի առարկաներ։ Քաղաքային կյանքի յուրահատուկ ծեսերից էր բաղնիքի արարողությունը։ Բոլոր քաղաքներում կանայք բարեկամներով, հարազատներով մեծ խմբով գնում էին ամսամեջ գոնե 2 անգամ բաղնիք էին դրում, և իսկապես դա տոն էր, և հետաքրքիր է, որ տոնի բաղադրատարեր այստեղ հստակ երևում են, պարտադիր խմորեղ են, խմիչք էին վերցնում իրենց հետ, քանի որ ոչ միայն լողանում էին, և այդ լողանալը տևում էր առավոտից մինչև 3 օր։ Սվետլանա Պողոսյան, պատմական գիտությունների տեխնացու, ազգագրագետ։ Իրենց հետ վերցնում են ամենագեղեցիկ հագուստները, ամբողջ ոսկեթել ասեղնագործությամբ հարդարված, որովհետև դա ոչ միայն, ինչպես նշեցի, լողանալու խնդիր ուներ, այլ նաև ներկայանալու, այսինքն հարգիության դերը, հարգարժանային սեփական շնորհքը, այդ առանձնահատկությունները ցույց տալու հատուկ տեղ էր կարծեք։ Երևանի Կարսի, Ալեքսանդրապոլի և Նոր Բայազետի բաղնիկներում կարելի էր իմանալ քաղաքի վերջին նորությունները։ Բաղնիկում տղամարդիկ կնքում էին գործարքներ, կանայք իրենց որդիների համար ընտրում էին հարսնացու։ Նաթել, Մարգրիտիս համա մարդ գտար։ Դժար է, շատ է դժար։ Ինչպես ավանդական էտիկետներ պահանջում, մորը մեր լինելու ուղակի արգելում էր, դա բուացված էր, այսինքն գոնե գրում էին գոգնոցներ, այսպես կոչված բաղնիքի փեշտմալներ, և իսկ երիտասարդ աղջիկները բաղնիքի հատուկ շապիկներ ունեն, և մի հրաշալի երևույթ, որ շատ քաղաքային է, բաղնիքից հետո անպայման կանայք իրենց երկար մազերի ներքո սղնագործ ուսնոցներ էին կիրառում, ասեմ, որ բաղնիքի ժամանակ օգտագործում էին հատուկ ոտնամաններ, ընկուզենուց պատրաստված փայտից, ամբողջ արծաթով հարդարված, դրվագված, ինկրուստացիայի տեխնիկայով արված բաղնիքի ոտնամաններ, նալիններ կամ նալիկներ էին օգտագործում, և յուրաքանչյուր իրեն հարգող կնոջ
օժիտի մեջ այդպիսի բաղնիկի ոտնաման կար։ Բաղնիկում երբեմն կազմակերպվում էին ճոխ ճաշկերույթներ, իսկ միմյանց բաղնիկ գրավիրելը համարվում էր հարգանքի նշան։ Ալեքսանդրապոլ քաղաքում, որը բավական ավանդական կենսակերպ ուներ, տղամարդիկ տանը սպասում էին իրենց կանանց և ինքնաերը թեյ պատրաստած, այդպիսի բացառիկ ձևով էին ընդունում իրենց տիկնած բաղնիկի ծիսակատարությունից հետո։ 20-րդ դարասկզբին Մոսկվան շարունակում էր մնալ հայկական խոշոր գաղթավայրերից մեկը։ Այստեղ գործունեություն էին ծավալում մշակութային, կրթական և հասարակական տասնյակ կազմակերպություններ։ Մոսկվահայության կյանքում նշանակալից դեր ունեին տպարանները, ուր հրատարակվում էին թե գեղարվեստական, թե հայագիտական հարյուրավոր անուն-գրքեր, հյուսիսապայլն ու մյուս հայտնի պարբերականները։ Մեծ համբավ ուներ Մոսկվայի համալսարանը, որ մինչև 1917 թվականը սովորել են 3000 հայ երիտասարդներ, նրանց թվում անվանի հայ գործիչներ ու մտավորականներ։ Մոսկվայի համալսարանում էր դասախոսում Յուրի Ղամբարյանը, ապագա Հայաստանի համալսարանի առաջին ռեկտորը։ Կրթական և մշակութային հռչակավոր կենտրոն էր Լազարյան Ջեմարյանը։ Ռուսաստանի խորհրդայնացումից հետո ՌՍՖՍՀ ժողկոմխորի նախագահ Լենինը 1919 թվականի մարտին ստորագրում է դեկրետ, որով Լազարյան Ջեմարյանը դառնում է Մոսկվայի հայ կուլտուրայի տուն։ Այստեղ էր գործում Մոսկվայի հայ երաժշտական կոլեկտիվը, իսկ հայկական դրամատիկական ստուդիան 1919 թվականի հուլիսից այնտեղ է տեղափոխվում Մոսկվայի հայկական գործերի կոմիսարիատի շենքից։ Հայ թատրոնի շատ գործիչներ կրթություն էին ստանալու մոսկովյան այս ստուդիայում։ Մինչ 1918 թվականը Մոսկվայում գործում էր հայկական կոմիտեն, որն ազգային հասարակական կազմակերպություն էր և զգալի աշխատանքներ իրականացրեց առաջին աշխարհամարտի տարիներին, օգնելով հայ կամավորներին և գաղթականներին։ Կոմիտեն լույս էր ընծայում արմյանցկի վեստնիկ ռուսերեն շաբաթաթերթը, որը զգալի դեր ունեցավ հայ դատի հրապարակայնացման գործում։ 1918 թվականի մարտից աշխատանքն է սկսում Ռուսաստանի կառավարության կից հայկական գործերի կոմիսարիատը։ Համառուսաստանյան կենգործկոմի անդամ էր և ազգությունների ժողկոմիսարիատում հայկական գործերի բաժիններ ղեկավարում նշանավոր հայ բանաստեղծ Վահան Տերյանը։ 1917 թվականի վերջին նա խորհրդային կառավարությանը զեկուցագիր է ներկայացրել Թուրքա-Հայաստանի մասին։ Այդ խնդրով քանիցս հանդիպել ու զրուցել է Լենինի հետ։ Իսկ 1918-ի սկզբին մասնակցել է Բրեստ-Լիտովսկի հաշտության բանակցություններին որպես հայկական գործերի խորհրդական։ Հայ պոեզիայի պատմության մեջ իր ընդամենը 400 բանաստեղծություններով նոր էջ բացած Վահան Տերյանը մեկն էր այն հայ մտավորականներից, ովքեր կարծում էին, թե խորհրդային իշխանության օգնությամբ հնարավոր էր ազատ, անվտանգ ու ապահով կյանք ունեցող հայկական պետություն ստեղծել։ Այս առումով մեծ բանաստեղծ նավելի իրական ընդհանրացման հասավ չափածո տողերում։ Մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին, մեր երկիրը ավերված, բայց սուրբ է և հին։ 1919 թվականի հոկտեմբերին թոքախտով տարապող բանաստեղծին իբր հույժ, կարևոր և շտապ հանձնարարությամբ Ռուսաստանի արտաքին գործերի ժողկոմատը գործողում է Միջին Ասիա, հետագայում այնտեղից արևելք մեկնելու համար։ Նրան ուղեկցում է Ռուսաստանի ազգությունների կոմիսարիատի աշխատակցուհի Անահիտ Շահինջանյանը։ Սակայն ուղևորության դժվարին պայմաններն ու ռուսական ցուրտ ձմեռը ավելի քայքայեցին Տերյանի առողջությունը։ Նրան կանգ են առել Սամարայում, ապա մեծ դժվարությամբ հասել Օրենբուրգ, հյուրընկալվել Անահիտի ծնողների մտերիմ Օհանյանների տանը։ Հիվանդ բանաստեղծին այցելել են տեղի հայ համայնքի ներկայացուցիչները։ Հունվարի 6-ին Օրենբուրգի առողջապահության բաժինը հրավիրում է բժիշկների կոնսիլիում և պարզում է, որ ոչինչ անել այլևս հնարավոր չէ։ Հունվարի 7-ի առավոտյան Վահան Տերյանը վախճանվեց։ Ամսվա վերջին նա բոլորելու էր 35-ամյակը։ Ջավախքի գանձագյուղում ծնված բանաստեղծը սիբիրյան ցուրտ քաղաքում փակելու էր աչքերը, չտեսած իր երազանքի իրականացումը։ Ահովը ականչում եմ քեզ, ցոլա ծնոր Քնայիրի, միթե վերջին պոետն եմ ես, վերջին երգիչն իմ երկրի։ Առաջին պաշտոնական հաղորդագրությունը մեծ բանաստեղծի մահվան մասին տպագրվեց 1920 թվականի մարտի 7-ին Մշակում,
իսկ հուլիսի 11-ին Թիֆլիսում տեղի ունեցավ հիշատակի երեկո, ուր Վահան Տերյանի պոեզիային նվիրված դասախոսությամբ հանդես եկավ Նիկոլ Աղբալյանը։ Հայաստանի կոոպերացիա երկշաբաթաթերթում տպագրվեցին Տերյանին նվիրված Եղիշե Չարենցի բանաստեղծությունները եւ հոդվածներ, դրանցից մեկի հեղինակը Ստեփան Զորյանն էր, որն այսպիսի հարցադրումներ է արել. Միթե Վահան Տերյանը պատկանում է միայն այդ կուսակցությանը, եւ ոչ Հայաստանի այսօրվա եւ ապագա ժողովրդին, որ միշտ պիտի պարծենա նրանով։ Եվ ինչ կարող էր անել Տերյանը Բրեստ-Լիտովսկում այն ժամանակ, երբ հսկա Ռուսաստանը գետնահար փռվել էր գերմանական կրունկների տակ։ 20 տարի անց, 1940 թվականի հուլիսի 9-ին Օրենբուրգի Չիչերինի փողոցում թիվ 32 տան ճակատին դրվելու է մի անշուք հուշատախտակ, որ հիշեցնելու է այս տանն են անցել հայ բանաստեղծ համառուսաստանյան կոմկուսի եւ կենտգործկոմի անդամ Վահան Տերյանի վերջին օրերը, իսկ հետո Օրենբուրգում կազմակերպելու են նաեւ տերյանական օրեր։ Երկու որբեր, քույր ու եղբայր, գնում են հեռու, արևը վար, ճամփեն երկար, ոչ աղբյուր կա, ոչ հարու։ Որբերը երկուսը չէին, երեքն էին։ Ղուկաս Չուբարյան, Հայաստանի ժողովրդական նկարիչ։ Սիմոն Վրացյանը, Գրիգոր Չուբարյանը և Նաստիկյանը, մեր հասարակությանը շատ ծանոթ մարդիկ, որոնք որբեին և սովորում էին ժառանգավորած դպրանոցում նոր Նախճիվանի։ 20-րդ դարասկզբին Ռուսաստանի խոշոր հայկական գաղթավայրերից էր նոր Նախիջևան Դոնի Ռոստովը։ Քաղաքը հիմնադրել էին Ղրիմից գաղթած հայերը 1779 թվականին։ Նրանք էլ կառուցել էին եկեղեցիներ, հիմնել դպրոցներ, տպարաններ, գրադարան, հայկական թատրոն, մշակութային ու բարեգործական հաստատություններ, լույս են ծայել հայկական պարբերականներ։ Տեսից ավելին այն գաղթականների, որոնք գաղթում են Ղրիմից դեպի Դոնի ափերը, կոտորվում են ճանապարհին։ Բայց կայսրության շնորհակալ եմ, որովհետև եկել են, իրեն հպատակն են դարել, իրեն հպատակն են դարել։ Այսպիսի սկիզբ է ունեցել, շարունակություն է ունեցել գաղթը հայերի։ Այն եկեղեցիները, որ կառուցել էին Ղրիմում, որտեղ հանգրվանել էին Անի խաչքարերը, եկեղեցիները հանվում են սայլերով բերվում մինչև Նախճիվանի Սուրբ Խաչ եկեղեցի, և այդ եկեղեցու պատվանդանին նորից իրենց տեղը գտնում։ 1904 թվականին քաղաքն ուներ 32,000, իսկ գյուղերը 24,000 հայ բնակիչներ։ Անվանի շատ հայորդիներ է տվել նոր Նախիջևանը. Հարություն Ալամդարյան, Միքայել Նալբանդյան, Ռաֆայել Պատկանյան, Մարտիրոս Սարյան, Ալեքսանդր Միասնիկյան, Գրիգոր Չուբարյան եւ այլոք։ Բավական է ասել, որ Աճարյանը նույն ժամանակներին նոր Նախճիվանում էր եւ նրա շունչը հոգու կար, Պատկանյանի շունչը հովքը կար, Նալբանդյանի շունչը հովքը կար, այդ մտորոշում էր, որ այդ պատանյակները սովորում էին և նրանց երկի ուսուցիչներ, ապագա կաթողիկոս Չորեքչյանը։ Այն ժամանակ նա երկի ուսուցիչներ դպրանոցում։ 1917-19 թվականներին նոր Նախիջևանում հայկական թատրոնի շենքում գործում էր Հյուսիսային Կովկասի դերասանական խումբը, ուր երկու անգամ հյուրախաղերով հանդես է եկել նաև Վահրամ Փափազյանը։ 1919 թվականին Ռուսաստանի խորհրդայնացումից հետո դադարում են գործել արեստագործական դպրոցը և միակ ազգային միջնակարգ կրթօջախը՝ թեմական դպրոցը։ Նաստիկան այդ երեք որբուկներից մեկը դարավ կոմունիստ, Վրացյանը դարավ դաշնակցական, Չուբարյանը
հայրիկս այսինքն դարավ էսեր, սոցիալիստ հեղափոխական։ Ըստ էության այդ դպրանոցի երեք սաները, երբեմնի անեցիները հիմքը դրեցին այն պետականության, որը մենք ձեզ հետ ունենք այսօր։ Չեմ ասի, որ այս ընկերներին իրար հետ կյանքը չբախեց, չէ, բախել են, նրանք եղել են տարբեր բևեռների մարդիկ, բայց նրանք մնացին մինչև վերջի օրը մտերիմ ընկերներ։ 1918-20 թվականներին իր ազգօգուտ գործունեությունն է շարունակում Սուրբ Ղազար կղզում հաստատված Մխիթարյան միաբանությունը։ Մխիթար Սևաստացու հիմնած հոգևոր, ուսումնակրթական, գիտական և մշակութային 200 ամյա հաստատության կյանքում այդ տարիներին նշանակալից դեր էին խաղում Տաշյանը, Էփրիկյանը, Ղազիկյանը, Հացունին և ուրիշներ։ Աշխարհի բազմաթիվ հայկական գաղթօջախներում, նաև Հայաստանում, Կիլիկիայում, Ախալցախայում Մխիթարյաններն ունեցել են դպրոցներ։ 1918 թվականին Պոլսի Շիշվի թաղամասում հիմնել են որբանոց դպրոց, որը 1921-ին փոխադրվել է Գատը գյուղը, իսկ հետո Իտալիա։ Վիեննայում հրատարակվում էր Հանդես ամսորյա, իսկ Վենետիկում բազմաբեփ հանդեսները։ 1920 թվականի ապրիլի 26-ին Երևանում Բժիշկ Հովանիսյանի հիվանդանոցում սխալ բուժման հետևանքով ստացած թունավորումից վախճանվեց ականավոր գրող Վրդանես Փափազյանը։ 1864-ին Վանում ծնված, Ագուլիսում մեծացած և նախնական կրթություն ստացած Փափազյանը ուսանել էր Գևորգյան Չեմարանում, Ժնևի համալսարանում, տիրապետում էր 14 լեզուների, զբաղվել էր ուսուցչությամբ, ազգագրությամբ, խմբագրել թերթեր, հրատարակել արձակ և դրամատիկական երգեր։ Վրդանես Փափազյանը բեմադրել է իր դրամաներից մի քանիսը, գրել դրանց երաժշտությունը, հանրացանոտ Զեյթունցիների քայլերքի բնագրի հեղինակն է։ Հեղափոխական գործունեության համար թուրքական դատարանը նրան հեռակա դատապարտել էր մահվան։ 1919 թվականին Վրդանես Փափազյանը գալիս է Երևան և համաձայնում վարել Էջմիածնի դիվանքի հոգևոր դպրոցի տեսուչի պաշտոն։ Հայաստանի կոոպերացիա թերթը նրան աշխատակցելու հրավեր է ուղարկում, սակայն խմբագրի առաջարկը շնորհակալությամբ մերժվում է, քանի որ Էջմիածնում զբաղվում էր ոչ միայն դպրոցի, այլև սովյալների, գաղթականների հոգսերով։ 1920 թվականի մայիսի 3-ին մշակը տպագրել է Հայաստանի հանրային կրթության և արվեստի նախարար Նիկոլ Աղբալյանի հեռագիրը գրողի մահվան առիթով, իսկ թերթի մահախոսականում ասվում էր. Հայոց գրականությունը զրկվեց իր առաջնակարգ տաղանդավոր գրողից։ Աշխարհի բոլոր ծայրերում ապրող հայության համար Հայաստանը դարձավ այն հզոր ուժը, որն իրեն էր ձգում իր տարագիր զավակներին։ Միացյալ Նահանգներից, Կանադայից, Հնդկաստանից, Ճապոնիայից, Անգլիայից, Բուլղարիայից, ամեն կողմերից նվերներ էին ուղարկվում Երևան, հագուստից, դեղորայքից մինչև ինքնաշարժ ու սավառնակներ։ $1,000,000 արժեցող իր շքեղ տունը Թիֆլիսում Հայաստանին նվիրեց մեծահարուստ Մելիք Ազարյանը։ $8,000,000 իր կտակով Հայաստան փոխանցեց բաքվեցի դրամատեր Արշակ Ուկասյանը։ $25,000,000 Հայաստանի համալսարանին նվիրաբերեց ստավրոպոլցի հայ մեծահարուստ Պոպովը։ Պոլսի ժողովրդի ձայն թերթը 1919 թվականի օգոստոսի 20-ին հաղորդում էր, որ Եգիպտոսի ռամկավարները որոշել են Հայաստանին նվիրել 50 օթանավ։ Դաշնակցությունն Ամերիկայում կազմակերպեց հանգանակություն և $500,000 պաքսիմադու պահածո ուարկեց Հայաստանի բանակին։ Արտերկրում գործունեություն ցավալած հայ առաքելական եկեղեցին, հայկական բարեգործական, կրթական և մշակութային կազմակերպությունները առանձին անհատներ նեցուկ եղան Հայաստանի նորանկախ հանրապետությանը և շատ բանով նպաստեցին դիվանագիտական կապերի հաստատմանը հայ դիվանագետների աշխատանքին այս կամ այն երկրում։
Դերևս 1919 թվականի հուլիսին Հայաստանը ժամանել Միացյալ Նահանգների պատվիրակությունը գեներալ Ջեյմս Հարբորդի գլխավորությամբ։ Նրա նպատակն էր նորաստեղծ հանրապետության հովանավորության հարցը պարզել։ 1920 թվականի ապրիլին Միացյալ Նահանգները դե ֆակտո ճանաչեց Հայաստանի հանրապետությունը, սակայն հունիսին Սենատը մերժեց ընդունել Հայաստանի մանդատը։ 1920 թվականը ճակատագրական տարեթիվ էր հայոց պատմության մեջ, այն կարծես թե սկսվեց շատ նորմալ, թե ներքին և թե արտաքին իրադրությունում։ Չմոռանանք, որ 1920 թվականի հունվարի 19-ին գերագույն խորհուրդը, դաշնակիցների գերագույն խորհուրդը, որը Փարիզում գիտեք վերաժողովում էր, ճանաչեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը դե ֆակտո։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների տեխնացու դոցենտ։ Հայաստանում այդ լուրը ստանալուց հետո մեծ ոգևորություններ առաջացրեց և Երևանում տոնախմբություններ եղան, ռազմական շքեր տեղի ունեցավ և կարծես թե հայոց պետությունը իր հաստատակամ քայլերով գնում էր դեպի անկախության ամրապնդում, պետական մարմինների կառավարման համակարգի ամրապնդմանը և ոչինչ չէր հուշում գալի կարավիրքների մասին։ Երևանում հաստատվեցին անգլիական և ֆրանսիական ներկայացուցչություններ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև դիվանագիտական հարաբերություններ սկսվեցին մարտի կեսերին։ Այդ ժամանակ Երևան ժամանեց նաև Պարսկաստանի կառավարության ներկայացուցիչը։ Հայաստանի հետ մաքսային և տրանզիտային համաձայնության նախապատրաստական բանակցություններ վարելու համար։ 1920 թվականին արդեն Հայաստանը դիվանագիտական հարաբերություններ էր հաստատել մոտ 40 երկրների հետ։ Բելգիայում մեր դիվանագիտական ներկայացուցիչն էր Տիգրան Չամքերտենը։ Այդ մարդը բնիկ թոքացի էր և ուներ զարմանալի ճակատագիր։ Խաչատուր Դադայան, լրագրող հրապարակախոս։ 1896 թվականի Արևմտյան Հայաստանում իրականացված ջարդերից հետո արտագաղթել էր Եգիպտոս, մեկ տարի աշխատել ծխախոտարդյունաբերական հայապատկան ֆաբրիկաներից մեկում, ապա ցանկանալով հիմնել սեփական բիզնեսը մեկնել էր Սուդան և Սուդանի կառավարությանն առաջարկել աճեցնել ծխախոտի նոր տեսակ։ Կառավարությունը նրան ընդառաջել էր, տվել էին փորձադաշտ և մեկ տարի տքնաջան աշխատանքից հետո Չամքերտենը ստացավ այդ ծխախոտի նոր տեսակը, սակայն Սուդանի կառավարությունը յուրացրեց դա։ Ցանկանալով արդարություն գտնել, Տիգրան Չամքերտենը դատական հայց ներկայացրեց կառավարության դեմ և դատը շահեց։ Ստանալով պատկառելի մի գումար որպես փոխհատուցում, նա մեկնեց Բելգիա և Անտվերպենում հիմնեց Տիգրան Չամքերտեն ֆիրման, իսկ այդ ֆիրմայի անվան տակ գործում էր Արաքս խոշորագույն ծխախոտարդյունաբերական ձեռնարկությունը։ Լինելով բելգահայ համայնքի ամենահեղինակավոր անձերից մեկը, նա բնականաբար նշանակվեց Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչ։ Սակայն տարօրինակն այն է, որ նա համառորեն չէր ուզում ընդունել խորհրդային Հայաստանի գոյությունը և մինչև 1925 թվականը բոլոր տարագրքերում նա լուսանկարը տպվում էր և տակը գրվում էր, որ Տիգրան Չամքերտենը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչ։ Բայց զարմանալին նաև այն է, որ լինելով մեծահարուստ մարդ, ազգասեր մարդ, նա կատարեց բազմաթիվ դրամական խոշոր նվիրատվություններ, այդ թվում նաև խորհրդային Հայաստանին։ Հայաստանի Հանրապետության դիվանագետների թվում միակին դեսպանը Անահիտ Հովանեսի Աբգարյանն էր, հայտնի Դիանա Աբգար անունով։ Ծնվել է հնդկական Կալկատա քաղաքում, կրթություն ստացել Եվրոպայում, եղել ժամանակի բազմակողմանի զարգացած ու մի քանի լեզվի տիրապետող հուսյալ անձնավորություններից։ Հայաստանի անկախության հռչակումից հետո, երբ սկսվում է պետական կառույցների բնականոն գործունեությունը, Դիանա Աբգարը նշանակվում է Ճապոնիայում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչ և կարողանում է կարճ ժամանակամիջոցում Հայաստանն ու հայ ժողովրդին պատշաճ ձևով ներկայացնել Ճապոնիայի կառավարությանն ու ժողովրդին։ Նրա շնորհիվ հայ-ճապոնական հարաբերությունները գտնվել են փոխշահավետ գործընթացներում։ Առաջին հանրապետության տարեգիր Սիմոն Վրացյանի վկայությամբ 1920 թվականի ամռանը Երևան է ժամանում հայ և ճապոնացի դրամատերերի ներկայացուցիչը։
նա կառավարության հետ բանակցում է ստանալու Հայաստանում էլեկտրական երկաթուղակից կառուցելու նմանշնոր։ Մտադրություն կար էլեկտրական երկաթուղի անցկացնել Երևան, Ելենովկա, Դիլիջան, Աստաֆա եւ Ելենովկա, Նոր Բայազետ, Գորիս ուղություններով։ Այս ծրագիրը եւս չիրականացավ Հայաստանի խորհրդայնացման հետևանքով։ Նույն պատճառով ավարտվեց նաեւ Դիաննա Աբգարի դիվանագիտական առաքելությունը Ճապոնիայում։ Հայտնի է, որ հայ առաջին դիվանագետ կինը վախճանվել է 1937 թվականին Ճապոնիայում։ Թեև Ադրբեջանը Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ ուներ, սակայն լարվածություն կար դրանցում։ Ադրբեջանն անընդհատ փորձում էր Ղարաբաղը ենթարկել իրեն։ 1920 թվականի մարտին Շուշիի հայկական թաղում տեղավորվեցին ադրբեջանցի մի խումբ սպաներ։ Մարտի 10-ին Շուշի բերվեց 150 քուրդզինյալ, նույն օրը քաղաքում սպանվեց 10 հայ։ Իսկ մարտի 26-ին ադրբեջանական զորքերը նախահարցակ եղան։ Կատաղի կռիվներ տեղի ունեցան Ասկերանում, Վարանդայի եւ Խաչենի ուղությամբ։ Ճակատամարտում հերոսի մահով անկավ հրամանատար Դալի Ղազարը։ Թշնամին ապրիլի 4-ին մտավ Շուշի եւ երբեմնի ցաղկուն հայկական բերդաքաղաքը մոխրագույտի վերածեց։ Բնակչությունը կոտորվեց, հայերի տները կողոպտվեցին։ Դեպքերն ավելի աղետալի կլինեին, եթե ապրիլի 13-ին Ղարաբաղ չհասներ դրոն։ Նա ձերքն առավ շրջանի իշխանությունը, զորահավաք անցկացրեց Դիզակում և Վարանդայում, ամրացրեց ճակատը և 45 օր մնաց Ղարաբաղում։ Ապրիլի 22-ին թաղավարդ գյուղում դրաստամատ Կանայանը հրավիրեց Ղարաբաղի 9-րդ համագումարը, որը գրեթե միաձայն կրկին որոշեց մերժել Ադրբեջանի իշխանությունը և միանալ Հայաստանին։ Ապրիլի 25-ին համագումարը հրճակեց իր որոշումը, սակայն Ադրբեջանի խորհրդայնացումից հետո այն կորցրեց իր քաղաքականությունը։